Шарни Кристаллайн Амовджур Патмакан Ахпюриц. Պարոն Կարապետյան, դուք շատ եք խոսել, ուզում ես նստել ես, թե չէ՞։ Պարոն Կարապետյան, դուք 2.5 տարի առաջ, երբ որ իշխանապողություն եղավ, Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, դուք ահա զանգում էիք, որ մեր երկրին սպասում է ավեր, Արցախը վտանգի առաջ է, որ Նիկոլ Փաշինյանով ահետ է սպասում է երկրին։ Մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանի գալով, եթե այն ժամանակ խոսում էին 5 շրջանների վերադարձի մասին Արցախը ստանալ կարգավիճակ, որևէ մեկը համաձայն չէ, Նիկոլ Փաշինյանը դրա փոխարեն հիմա մենք տվեց 9 շրջան, տվեց Շուշին, եթե 2-ից, այսպես ասենք, 3 տարի, 3.5 տարի ձգվել է պատերազմը, 7200 զոհենք ունեցի Արցախում, 44 զոհ մոտավորապես այդքան զոհ տվեց, 15000 վիրավորների մասին է խոսում, 12000 քառակուսի մետրից թողել ընդամենը 3000 մի փոքր ավելի, այսինքն կանգնեցրել է ողբերգության առջև երկրին։ Իհարկե կան որոշ բառը դժվարանում ասել անձինք, որ միջև հիմա էլ, հա, չեն ուզում ընդունել, որ այս ողբերգության, այս մարդասպանության, այս հայաթափության, որտեղ Արցախում դժվար է պատկերացնել հայ մնալը, իրենց այդ պահվածքով մասնակից են եղել, բայց դեռ այդպիսի մարդիկ էլ կան։ Ինչև է, ինչ հանգրվանի ենք եկել հասել և ինչպես եք տեսնում ես ամենչի լուծումը։ Ուրեմն հիմա էլ նույն վտանգը։ Ներկայացեք, հա, որ Թալին Ջոկատի հրամանատարն եք եղել։ Հա, եղել եմ Թալին Ջոկատի հրամանատարը, հիմա էլ նույն բանն եմ կրկնում, հիմա ավելի մեծ ահավոր վտանգ է սպասվում հայ ժողովրդին, ազգին, ավելի մեծ վտանգ է Նիկոլի հեռանալը, որ Նիկոլի հեռացումով բոլոր մեղավորները կփրկվեն, Նիկոլին մենք պետք է պահենք, որպեսզի ի հայտ բերեն բոլոր մեղավորներին, բոլոր ազգադավերին, բոլոր ազգուրացներին, բոլոր ցեղասպանություն կատարողներին։ Այս որ տանում գալիս են հրապարակ, Նիկոլ հեռացիր, ոչ թե Նիկոլ հեռացիր, ուրեմն մենք այնքան թույլ ենք, որ Նիկոլին պետք է ասելով հեռացնենք, Նիկոլին մենք պետք է բռնենք և պատժենք, Նիկոլին պետք է բռնենք, որպեսի բացահայտենք այն դավադրությունը, որպեսի մեր ազգի հանդեպ նման դավադրություն էլ երբեք չկատարվի։ Ես ասել եմ, այնպիսի ահեղ դատաստանով պետք է պատժենք ազգադավերին, ցեղասպանություն կադրողներին, որպեսի մարդիկ իրենց մտքից հանեն, որ կարելի է հայ ազգին դավադիր լինել, հայ ազգին կործանել, ցեղասպանություն կատարել։ Ում եք տեսնում, հա, այսինքն դուք գտնում եք, որ Նիկոլ Փաշինյանը մենակ չի եղել այս ամենիչում, ինչ ծրագիր իրականացրել։ Երբեք, ես ուզում էի կոչով հանդես գալ, էլի կասեմ, սրա գլուխ գործոցը ես ասել եմ, դա Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Երբ որ մենք 94 թվին արդեն ամբողջ ճակատով հարձակվում էինք, Ադրբեջանը ծնկի էր եկել, Լևոն Տեր-Պետրոսյանի հրամանով մենք հետ քաշվանք, բռնությամբ մեր հաղթարշավը կանգնեցրին և մեզ նահանջի հրաման տվեցին, հետո Լևոն Տեր-Պետրոսյանը կնչեց պարտվողի պայմանագիր, զինադատար, սա Լևոն Տեր-Պետրոսյանի պատճառով է, և մենք դա ընդունեցինք, և բերեցին Նիկոլին, որպեսի ամեն ինչը բարդեն այդ խեղկադատի գլխին, խեղկադատի ձեռքով կադարեն ինքն էլ, հիշում եք անցյալ տարի ասեց, է դուք եք ինձ բերել, երբ որ արդեն դժգոհություն կար բացահայտ Նիկոլ Փաշինյանի դեմ, ասեց դուք եք ինձ բերել, հիմա էլ ցեղասպանություն է կադարել, որ շատ իրան պարտադրեն, կասի ես էի գիշ, խո դուք էլ գիշ չեք ամբողջ ազգովի, գնացեք պատասխան տվեք, ես չեմ կարա պատասխան տա, հոգեկան հիվանդ է, չէ, ամբեղսունալի ինքը։ Սասուն Միքայելյանի մասին ինչ կասեք, Սասուն Միքայելյանի հաղորդումների ժամանակ ասում էր, վիզը կկտրենք նրան, ով որ Միթիս հող կտա, հիմա Միթիս չէ, ամբողջ Արցախը տվեցին։ Անժելա ջան, Սասուն Միքայելյանի մասին ինձ մի անգամ հարց տվեցիք և ես պատասխանեցի, Սասուն Միքայելյանին գնացեք հարցրեք, 93 թվին Քելբաջարից ինչու փախա, նույնը հիմա եմ ասում։ Հիմա այս ամենի երկը ինչպես եք պատկերացնում, պարոն Կարապետյան, իրավ շփողություն հավաքվել են մարդիկ
Նիկոլ Փաշինյանը։ Այս երկրում մի հատ հրատապ հարց կա։ Պետք է կատարենք զինված հեղաշրջում։ Բոլորին պետք է բռնենք, բոլորին, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, Նիկոլով վերջացրած։ Ամենա այն փոքր սրիգայով, բոլորը պետք է պատասխան տան ազգի առաջ։ Մարդ պետք է ցավը զգա։ Թող կանչեն, թող կանչեն։ Իրանք փոխարենը ժողովրդի կողմը անցնեն, անցել են Նիկոլի կողմը, ցեղասպանություն կատարողի կողմը, Լևոն Տեր-Պետրոսյանի սկսած մինչև Նիկոլ, բոլորին պետք է բռնենք, այն որ թալանել են ազգին, այն որ գաղտնի են ասում, այն որ Տիգրան Սարգսյանը վարչապետ ասեց, Հայաստանում 400 օլիգարխներ կան, որոնց կարողությունը միլիարդից ավել է, տասնյակ միլիոններից, այդ բոլորը պետք է հետքա դրվի պետության գանձարանը, ազգին պետք է ապահովես նորմալ աշխատանքով ու աշխատավարձով, բանակը պետք է հզորացնես, իրանց էլ պետք է ահեղ դատաստանով պատժես, իրանք պետք է չլինեն։ Դուք հիմա ձեզ Նիկոլ Փաշինյանի նման եք պահում, այդպես հայտարարելով տգետ մասային իր հետևից տարավ, երկինն էլ տարավ հանձնեց, տանեմ ես, անեմ են, այդպիսի կոչեր արեց, ես տգետ մասան էլ հետևից գնաց, արդյունքը տեսանք, մի քանի ամիս էլ մնաք, ապա Հայաստանն էլ տարավ։ Ես չեմ նման կոչ, ես չեմ անում, ես նման հայտարարություն չեմ անում, ես ասում եմ, որ իրանց պետք է պատժենք, գահանջեց անելու, հես չի եղել, որ ազգի դավաճանին գա Չաուշեսկոյի նման, դեմ տանք պատին գնդակահարենք։ Աշխարհի պատմության մեջ տես բան չկա, որ մեկը կապիտուլացիա անի, այսքան 7000 զոհ տա, սա երկիրը հանձնի, դավաճանական բան շարունակում է մնալ իշխանության, չկա այդպիսի մի բան, ո՞նց եք տեսնում դրա լուծումը։ Ժողովուրդը պետք է համախմբվի, միակամ լինի, որպեսզի իրան հեռացնի։ Նիկոլի ինքնակամ հեռանալը, դա այս ազգի կործանում կլինի։ Նիկոլին պետք է բռնես, որ բացահայտես, հետո նոր պատժես, ըստ իր կատարած դավադրության, ըստ իր կատարած հանցանքների, ըստ իր կատարած մատնության։ Խորհրդարանում անդամներից մեկը բանի ռուչկի համար ասում է, ջարդ ու փշուր եք արել։ Արա ուրեմը այդ ռուսկեն ավելի թանկ է դրան ռուսկեն բռնակը, քան թե տասնյակ հազարավոր զոհերն ու վիրավորները, ամբողջ երկրի ավերը, կորուստը, կապիտուլացիան, հլը դրանց տես, եթե իրանց համար իրենց աշխատասենյակի ռուսկեն ավելի թանկ է, ուրեմը իրանց մահապատիժ է հասնում, առանց խղճալու։ Նախագահ Արմեն Սարգսյան ուղերձով հանդես եկավ, ասաց, որ այլևս ախուսափել են Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունները, ըստ էության ինքն էր այլևս անվստահություն հայտնեց վարչապետին և իշխող ուժին, դուք այս մասով ինչ կասեք։ Մի սրիգայել նախագահ Արմեն Սարգսյանն է, ես ասել եմ, որ Արմեն Սարգսյանը դասալիկ է, Անգլիայի թագու լրտեսնա, Անգլիայի թագու թերմասկն է, առավոտ լուսը բացում է, ասում է, ես նոր եմ տեղակղել լրատվան միջոցներից, դա ինչ նախակա, դա լրտեսա, այդ է, որ հետամուտ լինի, որ ջհուդների բոլոր հրամանները տեղը տեղին կատարվեն, դասալիկին, որ բռնում են, 20 տարի առաջ փախավ Հայաստանից, որպես ազգի դավաճան գնդակահարում են, իսկ այդ դասալիկին Անգլիայի թագու մոտից բերեցին, տվեցին այստեղ Հայաստանի Հանրապետության նախակա, ինքը պետք է պատժվի, իրան պետք է լինչի դադաստանով պատժենք, դեմ տանք պատին գնդակահարենք, որ ամբողջ աշխարհը տեսնի։ Ռադիկալ եք մտածում այդ հանդերձ, ռադիկալ մոտեցում։ Հանուն իմ ազգի, ես ամեն ինչ կարամ մտածեմ, հանուն իմ ազգի, որտև իմ ազգի ցավը ես իմ մաշկի վրա զգում եմ, ես իմ ազգը սիրում եմ, ես են երեխաները, որ մորտած հերց են արել, որ կտոր-կտոր են եղել Թշնամու արգերից, որ գերեն ընդ է, հիմա գերիների ցավը, որևէ մեկը կարում է ապրի, ես ապրում եմ այդ գերուց հետը ցավը, ես չեմ կարամ լուր հանդիստ հանդարտ ասել, ես չեմ կարամ գնամ մոն վառեմ, թե մոն վառելով ազգը կարա ասպրգես, դա ինչ բան է, դա ինչ մեյմունություն է, 17 կուսակցություն հավաքվել են, որ փրկեն ազգը, միացեք, ջնջեք, այս ազգին կուսակցություն պետք չէ։ Եվ պարոն Կարապետյան, ինքը
քանից իշխանությունից պատգամավորներ եղան, ովքեր այսպես դուրս եկան խմբակցությունից պատգամավորական մանդատը վայր դրեցին, շատերն են շարունակում են, այսպես ասենք, հա, սատարել վարչապետին, նրա կողքին են մինչև վերջ, ինչ կասեք այս մասով։ Նրանք ժողովրդի ահեղ դատաստանից վախենալով դուրս են եկել, որ փրկվեն։ Իսկ նրանք հույսը դրել են Նիկոլի վրա, որ Նիկոլը իրանց կփրկի։ Եվ իրանց չարությունը չեն թաքցնում ազգի հանդեպ։ Չարությունը չեն կարում թաքցնեն, բոլորն էլ պատժի արժանի են։ Դա պարս պրիմիտիվ բան է, դրա համար խելք պետք չէ, ֆայմ է պետք։ Ես ինչքան գիտնականներ ու պատմաբաններ կան, դրանց խելքը մեզ պետք չէ դե։ Մեզ պետք է, որ այդ զինվորը չկոտորվեր, ցեղասպանության չենթարկվեր, դա ո՞ն պատճառով էր։ Բոլորը գիտեին, որ թուրքերը հայտարարեցին, որ մենք աշանը հարձակվելու ենք, ինչու մի հատ նախապատրաստական աշխատանք չկատարեցին, կարան երկրորդ գիծ ստեղծեն խրամատներով, բլինդաժներով, բետոնապատ, կարան զոր հավաքենեն, թիգունքը զինվորների թիգունքը պահեն, բայց ոչինչ չարեցին, ոչինչ։ Իրանք պատրաստվան ցեղասպանության հայ ժողովրդի հանդեպ, զինվորին թողին մենակ, 18 տարեկան զինվորին, 18 տարեկան զինվորին պետք է հետ քաշեին 30-40 տարեկաններին տանեն առաջնագիծ, բայց զինվորին կամ զինվորին թողեցին մենակ, զորահավաք չկարողացան կազմակերպեին, զորահավատի գնացածները, կամավորները գնում էին ճանապարհին, տեղ չէին ասում, թշնամ ու ատեսները խփում էին, դրանց տվյալները ով էր տալիս, քսում են հիմա ժողովրդի վրա, որ պարակտեն, հանեն իրար դեմ, ոչ, դա չի լինի։ Ես ուրեմն սիրելի ազ, սիրելի հայ ժողովուրդ, քո փրկությունը շատ հեշտ է, քեզ միայն միաբանվել է պետք, մեկ նպատակի, մեկ գաղափարի շուրջ, պահել, պաշտպանել Հայաստանը, մենք երբ էլ ուզում է լինի, մենք կարող ենք գրավյալ հողերը նորից շամուտ հետ վերցնել։ Երբ որ ազգը փրկեցինք, ժողովրդին ապահովեցինք խաղությամբ, արտարությամբ, աշխատանքով եւ լիարժեք կյանքով, մենք այդ հողերը կարող ենք հետ բերել։ Մենք այնքան գիտնականներ ունենք աշխարհով մեկ սփռված, որ շատ կարճ ժամանակում, մի քանի ամսում կարող ենք այնպիսի զենքեր արտադրել, որ թշնամին մեր դեմ չկարողանա նույնիսկ դիմադրել։ Մենք կարող ենք մեր երկիրը մեր նստած տեղից գրավել, մենք կարող ենք կառավարել նրանց եւ ԱԹՍ-ները եւ ինքնաթիռները եւ հրտիռները։ Այնպես որ ամեն ինչ կորած չէ, բայց մի բան պետք է մենք կատարենք, որ արարիչը մեզ օգնի, թե չէ մենք պատժվենք։ Մենք պետք է համախմբենք, մենք պետք է սրանց գահանկեց անենք, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, դեսես անընդհատ կրկնում եմ, եթե ուզում են Նիկոլին բերեին հրաժարական տալ, ես միտինգի ժամանակ մի քանի մարդու ասեցի հարձակվանից վրա, ասում եմ գնանք այդ սև շենքից, դղյակից, Լևոնին քաշենք, վերենք այստեղ, Նիկոլը վազելով կգա, եւ կպատժենք, եւ կհեռացնենք։ Բայց ոչ մեկը չի ուզում, ամենքը ուզում է ինքը իրան ցույց տա, ամենքը ուզում է բերի վրայից սրտաճմլիկ խոսքեր ասի, ի՞նչ բան է 17 կուսակցություն, դրանք եկել են պարակտելու համար, թե ծառայելու համար ազգին։ Ես իրանց էլ եմ տվել որոշ մարդկանց, միացեք, ջնջեք այդ կուսակցությունը, դարձրեք հայի միաբանություն, եթե ուզում եք հային ծառայեք, ազգին ծառայեք, ջնջեք բոլորի անունը, հայի թող միաբանություն լինի, մեզ պետք չի կուսակցություն, կուսակցությունը կուս բառից է, ճիս էլ բառից առաջացել, ճիս էլ պարակտել, իրանք ճիսով պարակտողներ են։ Բերին ազգը, ոնց որ Գասպարյան Վովան տարավ Ռաֆի Հովանիսյանին, տարավ Եգեգեցի Մոն վառել տրվավ, կսծրավ, դասավ էլի գնա, նույնը իրանք այդ 17 կուսակցությունը բերին տասնյակ հազարավոր ազգին տարան, կսծրեցին, Մոն վառել տվեցին, Մոն վառողը կարա ազ փրդի, Մոն վառողը ասել խեղ չսկված գնացին, Մոմերը վառին թողին գնացին, եթե հույս ունեն, այդ հույսն էլ իրաց միջից գնաց։